Այսօր Սերբիան օֆիցիալ հայտարարել է, որ իրանք էլ չեն համարում ռուսներին իրանց եղբայրական ազգ։ Էդ ինչ երկիր են, էդ ինչ ազգ են, ոնց են բոլորին, ինչքան վատություն են արել բոլորին, որ արդեն անգամ իրանց սերբերը իրանց մերժում են։ Ուկրաինացիները իրանց եղբայրական ազգն են, տեսնում եք ինչ են անում, մեր հետ ինչ արեցին։ Հիմա սերբերին ինչ են արել, որ սերբերը արդեն էլ չեն դիմանում ու օֆիցիալ ասել են՝ «Ռադ եղեք, դուք մեզ եղբայրական ազգ չեք, հերիք ա մեր արունը խմեք»։ Մենակ ռսապաշտ հայերն են իրանց կոտորում դրանց համար, ամբողջ աշխարհը իրանց իզգոյ ա համարում, ու մենակ ռսաստրուկ, ռսապաշտ հայերն են դոշ տալիս դրանց համար։ Մի քիչ խելք հավաքեք, մի քիչ թասիբ հավաքեք, ամոթ ա, դուք Նժդեհի ազգն եք, ինչ եք ծնկաչոք դրանց դեմ ման գալիս, խմող Վանկեքի ու անառակ Նատաշկեքի առաջ, չեք ամաչում։ Դուք Դրո ունեք, դուք Նժդեհ ունեք, դուք Անդրանիկ Փաշա ունեք, ինչ եք դրանց հետևից վազում։